Տեր Աստված, իմ սիրելի և ամենակարող Հայր, այսօր գալիս եմ քո առջև, բաց սրտով, ցանկանում եմ տեսնել, հասկանալ և ապրել գոհության զորությունը իմ կյանքում։ Տեր, դու գիտես իմ սրտի խորքում ամեն մի զգացում, ամեն մի մտածմունք և գիտես երբ եմ գոհ ու երբ եմ բողոքում։ Այսօր աղոթում եմ, որ սովորեմ լինել գոհ ոչ թե արտաքին հանգամանքներից կախված կամ հաջողություններից, այլ իրականում հասկանամ, որ գոհությունը կյանքի ամենազորավոր բանալին է, որը բացում է դռները և առաջնորդում ինձ խաղաղության, օրհնության ու քո սիրով լցված կյանքի։ Տեր, քո խոսքն ասում է. միշտ գոհացեք, և ես ուզում եմ հավատալ այս խոսքին ամբողջ սրտով ու հոգով, որպեսզի իմ կյանքի ամեն օրը սկսվի գոհությամբ։ Օգնիր ինձ տեսնել, որ նույնիսկ դժվար իրավիճակներում, երբ չեմ հասկանում պատճառները, երբ դժվարությունները անհաղթահարելի են թվում, գոհությունը կարող է ինձ խաղաղություն տալ և առաջնորդել։ Տեր, ես գիտեմ, որ մարդկային բնավորությունը հաճախ ստիպում է կենտրոնանալ այն բանի վրա, ինչը չունեմ, այն բանի վրա, ինչը սխալ է կամ պակաս է իմ կյանքում։ Բայց ես աղոթում եմ, որ Սուրբ Հոգուդ լույսը հայտնվի իմ մտքում ու սրտում, որպեսզի տեսնեմ ամեն օրհնություն, մեծ թե փոքր, տեսանելի կամ թաքնված, և լինեմ երախտապարտ։ Թող իմ աչքերը բացվեն իմ տան, ընտանիքի, ընկերների, առողջության, աշխատանքի, գիտելիքի, հնարավորությունների, սիրո և կյանքի բոլոր ոլորտներում, որպեսզի տեսնեմ քո անհամար շնորհները և սովորեմ լինել գոհ, անկախ հանգամանքներից։ Տեր, երբեմն ես ցանկանում եմ գոհ լինել, բայց չեմ կարողանում։ Երբեմն իմ սիրտը ծանր է, հոգիս անհանգիստ, մտքերս հարցերով լի, և չեմ տեսնում առաջ գնալու ուղին։ Ես աղոթում եմ, որ հենց այդ պահերին քո զորությունը օգնության հասնի։ Թող իմ սիրտը ու միտքը հիշեն, որ նույնիսկ փոքր հաջողությունը, օրհնությունը, ժպիտը կարող է դառնալ գոհության աղբյուր, եթե պատրաստ լինեմ նկատելու և շնորհակալություն հայտնելու քեզ, իմ Փրկչին ու Աստծուն։ Տեր, օգնիր ինձ սովորել գոհանալ այն ամենի համար, ինչ ունեմ։ Թող ես չհամեմատեմ ինձ ուրիշների հետ, չհամեմատեմ նրանց հաջողությունները իմ դժվարությունների հետ։ Օգնիր սիրել իմ կյանքը, գոհ լինել ամեն բանից, ինչ արդեն իսկ ունեմ, նույնիսկ եթե դեռ չունեմ այն, ինչ երազում եմ։ Թող իմ սիրտը տեսնի քո հրաշքը առօրյա կյանքում, փոքր քայլերում, պարզ խոսքերում ու գործողություններում։ Տեր, ես ցանկանում եմ, որ գոհությունը դառնա իմ կյանքի բնական վիճակը։ Երբ ես արթնանում եմ առավոտյան, թող իմ առաջին միտքը լինի գոհությունը։ Երբ գնում եմ աշխատանքի, ուսման կամ որևէ այլ վայր, թող գոհությամբ սիրտս լցվի։ Թող այն տարածվի իմ ընտանիքի, շրջապատի ու բոլոր նրանց վրա, ովքեր հանդիպում են ինձ։ Տեր, աղոթում եմ, որ իմ ընտանիքը սովորի գոհանալ։ Թող մեր տունը լցվի ուրախությամբ, խաղաղությամբ և սիրով։ Թող երեխաները տեսնեն, որ գոհությունը ավելի մեծ արժեք ունի, քան նյութական հարստությունը կամ աշխարհիկ հաջողությունները։ Թող հասկանանք, որ գոհությունը մեր ընտանիքի ամենահզոր պաշտպանն է։ Այն պաշտպանում է բարկությունից, հակառակություններից և դրսի ցանկացած վնասակար ազդեցություններից։ Թող մեր տունը դառնա սիրո, խաղաղության և գոհության վայր։ Տեր, աղոթում եմ նաև իմ ընկերների համար, թող նրանք սովորեն գոհանալ, տեսնել կյանքի գեղեցկությունը և քո օրհնությունը։ Թող մեր ընկերությունը լցնի միմյանց ուրախությամբ և օրհնությամբ, ոչ թե նախանձով, դժգոհությամբ կամ բարկությամբ։ Օգնիր ինձ լինել օրինակ, իմ խոսքերով ու գործերով վկայել գոհության զորության մասին, որպեսզի ուրիշները տեսնեն քո ներկայությունը իմ կյանքում ու ցանկանան նույնը իրենց համար։ Թող իմ ամբողջ օրը առավոտից մինչև երեկո լցվի գոհությամբ։ Թող սովորեմ շնորհակալ լինել նույնիսկ փորձությունների համար, որովհետև նրանք սովորեցնում են վստահել քեզ և աճել իմ հավատքում։ Թող ես գոհ լինեմ իմ աշխատանքի, ուսման և եղած հնարավորությունների համար։ Թող գնահատեմ այն փոքր և մեծ հնարավորությունները, որոնք դու տալիս ես ինձ։ Տեր,
Խնդրում եմ, որ իմ միտքը միշտ լցված լինի գոհությամբ։ Թող սովորեմ ուրախանալ փոքր հաջողություններով, տեսնել լույս խավարի մեջ, հիշել քո բարությունը ամեն իրավիճակում եւ գոհանալ այն ամենից, ինչ արդեն ունեմ։ Թող իմ կյանքը դառնա վկայություն այն մասին, որ գոհությունը իսկապես բացում է դռներ, փոխում կյանքը եւ բերում օրհնություն։ Հայր, շնորհակալ եմ քեզ, որ իմ ուսուցիչն ես, որ օգնում ես հասկանալ գոհության զորությունը։ Շնորհակալ եմ, որ նույնիսկ երբ դժվար է գոհ լինել, քո Սուրբ Հոգին սովորեցնում է սիրտս բաց պահել։ Թող սա մնա իմ սրտում, մտքում եւ հոգում, ողջ կյանքիս ընթացքում։ Տեր, թող 2026 թվականը լինի տարի, երբ յուրաքանչյուր օրվա սկիզբը կսկսվի գոհությամբ։ Թող իմ ընտանիքը, ընկերներն ու շրջապատը տեսնեն իմ գոհությունը եւ վարակվեն ուրախությամբ ու խաղաղությամբ, որը գալիս է քեզնից։ Թող այս տարին լցվի օրհնությամբ, սիրով, խաղաղությամբ եւ բարեկեցությամբ։ Տեր, գիտեմ, որ առանց քեզ ոչինչ չեմ կարող անել, բայց քեզ հետ զորավոր եմ։ Ես ուզում եմ ամբողջ սրտով, հոգով ու մտքով ապրել գոհությամբ, ընդունել ամեն ինչ ուղարկում ես, տեսնել քո ձեռքը կյանքիս ամեն քայլում եւ պատրաստ լինել ամեն ինչի, վստահելով քեզ։ Հայր, աղոթում եմ, որ սիրտս միշտ մնա բաց, պատրաստ ընդունելու քո օրհնությունը։ Թող ես երբեք ինձ չհամարեմ արժանի կամ ինքնուրույն, այլ մշտապես հիշեմ, որ իմ ձեռքբերումները, հաջողությունները եւ կյանքում ունեցած ամեն բան տրվում են քո շնորհիվ։ Թող խոնարհությունն իմ կյանքը դարձնի ավելի մաքուր, ավելի սուրբ, որպեսզի տեսնեմ քո իրական գեղեցկությունը եւ գոհությամբ ընդունեմ այն ամենը, ինչ ուղարկում ես։ Տեր, թող իմ սիրտը միշտ պատրաստ լինի բացվել ու ընդունել քո խորհուրդները, նույնիսկ այն ժամանակ, երբ դրանք անհասկանալի կամ դժվար են թվում։ Թող իմ աչքերը տեսնեն քո ձեռքը ամեն իրավիճակում, իմ մտքերը լինեն կլանված, սիրո, վստահության եւ երախտագիտության մեջ, եւ իմ կյանքը դառնա վկայություն, որ իրական գոհությունը գալիս է միայն քեզնից եւ քո ներկայության մեջ։ Հանձնում եմ քեզ իմ հոգսերը, ցավերը, տկարությունները եւ հավատում, որ դու պատասխանում ես նրանց, ովքեր գոհանում են։ Ես կաղոթեմ շնորհակալությամբ եւ ոչ թե տրտունջով։ Դու իմ կյանքի հեղինակն ես։ Իմ ամեն շնչի համար քեզ եմ փառք տալիս եւ հավատում, որ դեռ պիտի քայլեմ քեզ հետ երկրի վրա եւ իմ գոհ սիրտը պիտի ուրախացնի քեզ։ Հավիտյան ողջ փառքը լինի քեզ, երկնքի եւ երկրի Թագավոր։ Ամեն։